Bani, Allah wa kufun. Այդ միջոր էի ժամը 4-ն է, ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերով աղորդումը և գսկսինք խորակիրներով։ Արամ առաջին կաթողիկոս կշեշտե քրիստոնյաներու կյանքին մեջ խաչի թերագադարության կարևորությունը։ Ռայի երեսփոխաններեն կբանջեն մասնակցին նախաքաղաքական ընտրության նիստին։ Թուրքիայի դարձանակություններու սարեցումը գանխադեսելի էր, գսե նախաքահ Սարկիսյան։ Վաղը Սուրբ Արության տոնն է, արավոտյան ժամերում բադարակներ տեղի ունենան բոլոր եկեղեցիներուն, ներառյալ հայկական եկեղեցիներու մեջ, դոնելու համար Քրիստոսի հրաշապար հարությունը։ Երեկ երեկոյան նախաքահել է այդ Քրիստոսի թաղման արարողության, մեծի դանգիլիգյո Արամ առաջին կաթողիկոս Սանտիլիասեն իր հայրապետական պատկամ ուղեց ժողովուրդին ասելով. Խաչը քրիստոնեության համար ցավի և դարաբանքի, չարչարանքի և մահվան գործիք չէ, այլ սիրո և փրկության, հաղթանակի և կյանքի։ Քրիստոս խաչ պարսանալով հաղթեց աշխարին, նվաճեց մահը և մարդուն առջև բացավ փրկության ճանապարհը։ Վեհապարը ակնարկելով հայ ժողովրդի կյանքին մեջ խաչի ներկայությանը ասավ. «Մենք խաչաբաշ ժողովուրդ եղածենք, սովորական իմաստով պետք չէ ըմբռնել այս հաստատումը. Խաչը միայն մեր գործկերուն չենք կրած, միայն մեր դուները չենք զարտարած խաչով. Խաչը մեր կյանքին մեջ դարձուցած ենք գենթանի ներկայության. Մեր կյանքը շաղախած ենք խաչի խորուրդով ու զորությամբ»։ Վեհապար հայրապետը ապագոչ ուղեց հայ ժողովրդի զավակներուն հավատքի խոր գիտակցությամբ մոդենալ խաչին, հավատալ խաչի զորության, որովհետև խաչեն ճարակայթող սիրով մենք կռնանք հաղթահարել կյանքի ամեն տեսակի չարիք։ Խաչով զինված մենք կռնանք քալել փրկության ճանապարհեն դեպի Քրիստոսի խոստացած հավիտենական կյանքը», ասավ վեհապար հայրապետը։ Մարունիներու կարդինալ Բշարը Ռայ պատրիարքը այսօր գոչ ուղեց մեր ապրելակերպը փոխելու և նոր հորիզոններ փանալու մեր առջև։ Սուրբ Զատկվան իր պատկամին մեջ պատրիարքը բոլոր երեսփոխաններուն գոչ ուղեց հարկելու նախաքահական ընտրության ժամանակահատվածը և խորհրդարան ուղղվելու մասնակցելու համար նոր նախաքահի ընտրության նիստին։ Աշխարհին ու մանավանդ բարեկամ երկիրներուն հայացքները ուղղված են մեր խորհրդարանին։ «Կմաղթենք, որ երեսփոխանները ընտրեն լավագույն տեկնածուն», ասավ Ռայ։ Ան նաև պահանջեց պահպանել երկրի ունեցվածքը և հանրային տրամակլուխը, պաշտպանելով ու ամրապնդելով գրթական, ընկերային, տրամադնային և դնդեսական հաստատություններուն աշխատանքը։ Ան իր աղոթները նվիրեց նաև Սուրիո, Իրաքի, Պաղեստինի, Եգիպտոսի ժողովրդին, որոնք կփոլորեն դժվար բահեր։ Երուսաղեմի մեջ հազարավոր քրիստոնյա ուխտավորներ իրենց մասնակցությունը բերին Սուրբ Զատգվան նախորդող դոնագադարություններուն։ Քաղաքի հին թաղամասերուն մեջ դուրս եկան զանազան երթեր գլխավորության հարանվանություններու ղեկավարներուն։ Սուրբ Արություն եկեղեցիեն դուրս եկավ Քրիստոսի ջրակը և փոխադրվեցավ ամենուրեք։ Իսրայելյան ուժեր Երուսաղեմի և այլ շրջաններու մեջ դիմաց էին ապահովական արդագարգ քայլերու, գանխարգելելու համար ապահովական հավանական խախտումները։ Իսրայելցի ոստիկանները նաև գանխարգելեցին փոխադրագարգերու հին Երուսաղեմ մուտքը։ Ակարի մեջ երկու երեխաներ զոհվեցան և առնվազն երեք ուրիշներ վիրավորվեցան, երբ անձանոտ արարգամը բայթեցավ իրենց բնակարանին մեջ։ Ապահովական դեղեկություններուն համաձայն երեխաները ձովեզերիքին վրա կդած են անձանոտ արարգան և զայն դում փոխադրած են ուր անբայտած է։ Ապահովական ուժեր և բանակի միավորներ հաստատեցին ապահովական կոդիմը և փորձեցին բացահայտել բայտած արարգայի քաղնիկը։ Ներքին գործոստ նախարարն ու Այդելմաշնու հայտարարեց, որ նախարարության մեջ այսօր առավոտյան գումարված ապահովական նիստին նպատակն էր միջոցներ գտնել օգնելու համար Լիբանանեան թուֆեյլ քաղաքի կամ քյուղի բնակիչներուն, որոնց քյուղը հասանելի է միայն սուրիական հողերեն։ Ապահովական նիստին ներկա էին շարք պատասխանատուներ, ինչպես նաև Հեզբալլայի համագարկումի հարցերու պատասխանատու Հաշվաֆի Սաֆան։ Մշնուի համացային իշխանությունները պատրաստ են բանակին ու ապահովական ուժերուն միջոցով ապահովել թուֆեյլի բնակիչներուն ապահով հերացումը քյուղեն, մինչ օգնություններու կերակույն խորհուրդը պատրաստ է ապահովելու այդ քաղաքացիներուն արժանապատիվ կյանքը։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն Բաբդայի Բալադին մեջ տեսակցեցավ Մուստաբել խորհրդարանական բլոկի նախագահ, նախկին վարչապետ երեսփոխան Ֆուադ Սենյուրայի հետ, քննարկելու համար երկրի ընդհանուր ապահովական և քաղաքական զարգացումները։ Տեսակցության ընթացքին արձարձվեցան նաև նախաքաղաքական ընտրության թղթադրարը և ապրիլ 23-ի խորհրդարանական նիստին մանրամասնությունները։ Խորհրդարանի նախագահ Նեբի Բրի իր գարկին հայտարարեց, որ հանձնարուգը մնա նախաքաղաքական ընտրության նիստերուն և պիտի ապահովեն նիստերու գայացումը Լիբանանի սահմանադրական օրենքներուն համաձայն։
Բրի մտավախություն այդնեց, որ ընդրության առաջին իստին ընտացքին չաբահովի երեսփոխաններու նվազակույն անհրաժեշտ թիվը եւ աստադեց, որ գլխավոր գետրոնացումը երկրորդ անկրվանին վրա է, ուր նախակահ դառնալու համար անհրաժեշտ են միայն 65 երեսփոխաններու քվեները։ Իսկ այժմ գանցինք ծանուցումային թաթարի, որ մեի հետ թեմեմը թեմ հանդիման գուկա Աբրահամյանին։ Հայաստանի նորանշանակ վարչապետ Հովիկ Աբրահամյան մոտեցավ նախագահական նստավայրին առջև բարդատիր գուտակային գենսաթոշակային օրենքին դեմ փողոքող ցուցարարներուն եւ պատրաստակամություն այդնեց անոնց ներկայացուցչական խումբին հետ դեսակցելու։ Մինչ այդ Աբրահամյան կառավարության նիստեն յետք հայտարարեց, որ իրենք պատրաստ են քննարկելու բոլոր գլխավոր հարցերը։ Ան խորհրդակցության ժամանակը սավ շահակրկիր pedagogan մարմիններուն կհանձնարարեմ սեմ ժամկետերու մեջ նախապատրաստել օրենքի նախագիծ, որով կգասեցվի գուտակային գենսաթոշակներու մասին օրենքով սահմանվող դուքանքները։ Օրենքին թեմ շարունակապար փողոքող թեմեմ շարժումը կառավարության այս հայտարարությունը որակեց քայլ, բայց ոչ վերջնական քայլ։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հրամանակրով Դավիթ Հարությունյան նշանակվեցավ Հայաստանի Հանրապետության Կառավարության աշխատագազմի ղեկավար նախարար, իսկ Արմեն Երիցյան Հայաստանի արտակարգ իրավիճակներու նախարար։ Սարգսյան երեկ հայտարարեց, թե Թուրքիո հետ հարաբերություններու կարգավորման գործընթացի սարեցումը ևս կանխատեսվեր։ Հայաստանի պաշտպանության նախարարության մեջ կայացած խորհրդակցության ժամանակ նախագահ Սերժ Սարգսյան պատասխանելով ներկաներու հարցումներուն ասավ. Հայ թրկական կորձընթացը մենք սկսած ենք, իսկ ավելի ճիշտ հրաբարագայնացուցած ենք ազնիվ մղումներով, որբեսի տարածաշրջանին մեջ համակորձակցությունն ու անվտանգությունը բարձրացնենք նոր մագարտակի։ Եվ եթե ովևէ մեկուն գտվի, որ մենք այդ կորձընթացի դժվարությունները չենք գիտակցած, ապա անխորաբես սխալած է։ Սարգսյանի խոսքով թրկական կողմը փորձեց նախապայմաններ առաջացրել, միագոմանիորեն մեկնաբանել փաստաթուղթի որոշակի գեդեր, եւ ճիշտ այդ պատճառով կորձընթացը մտավ փակուղի եւ այսօր սարեցված է։ Կորձընթացի սարեցումը եւս կանխատեսելի էր եւ պետք է կրանցենք, որ բոլոր բարականերուն մեր կորձընկերները եւ մեզի աչակցողները վերջնականապես համոզվեցան, որ հայ-թրքական հարաբերություններու բացակայության պատճառը հայկական գողմը չէ, ասավ նախագահ Սարգսյան, գարձիկ այտնելով, որ Հայաստանի իշխանությունները մշակույթով իրենք նաեւ նոր մշակույթի հիմք դրին։ Այդպիսի կարևորության բարդ խնդիրը մենք սկսանք լայն քննարկումներու թեմա դարձնել եւ մեկ անգամ եւս ցույց տվինք, որ պատրաստ ենք մեր հասարակության հետ քննարկել ամենաբարդ եւ ամենաժվարին խնդիրները, ասավ Սարգսյան, անհիմն նկատելով այն բնդումները, ըստ որոնց հայ թրկական արձանագրությունները կհանգեցնեն հայոց ցեղասպանության ճանաչման կորձընթացի գասեցման։ Մենք հարց են տալիս եւ ձեզ եւ այդ մարդկանց, ինչու են այսօր թուրքերը զբաղված այդ ոլորտում։ Իրենց ողջ ուժերը նետել են Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների առնաժողովի ցեղասպանությանը վերաբերող բանաձևի դեմ պայքարել։ Գիտեք, որ վերջին 24 տարիների ընթացքում սա առաջին այդպիսի որոշումն է։ Եթե մենք վնաս ենք հասցրել այդ process-ին եւ այդ process-ը ըստ ոմանց պետք է կասեցվեր, ապա ինչու է այդպիսի իրավիճակը։ Եվ երկրորդ, կա արդյոք մեկը, որ այսօր առանց աչքերը գետին առելու պնդի, որ այդ արձանագրությունները վնասել են Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծմանը և որ այդ արձանագրություններով ուղղակի մենք հիմք ենք ստեղծում փոխզիջումների։ Խնդրից տեղյակ մարդիկ գիտեն, որ այսօր մենք այդ process-ում ունենք շատ հաստատում դիրք, ամուր հիմքեր եւ երբ որ պաշտպանության բանակի հրամանատարը զեկուցում է, տեսակ թե լարվածության ինչպիսի աստիճան կա առաջին գծում։ Ինչու է դա պայմանավորված։ Եթե բանակցային գործընթացում իրենց դիրքերը լավ են եւ իրենք բարենպաստ իրենց համար լուծում կարող են ունենալ, ինչու են լարվածությունը բարձրացնում։ Եվ ինչու վերջին 3-4 տարիների ընթացքում լարվածություն առաջին գծում այդքան բարձրացավ։ Սարգսյանի խոսքով կա նաև շատ կարևոր փաստարկ, ըստ որուն, եթե հայ-թրքական արձանագրությունները հայանպաստ չեն, այլ ակնհայտորեն թուրքյո շահերեն գփխին, ապա այդ բարակային ինչու մինչև հիմա թուրքերը չեն վավերացներ այդ փաստաթուղթերը։ Հայաստանի նախագահի մամլոկ արդուղար Արման Սաղաթելյան անդրադառնալով Armenpress-ի այն հարցումին, թե ինչ կսպասե հայ-թրքական արձանագրություններուն պատասխանեց։
Մենք կմտնենք հայոց ցեղասպանության 100-ամյակի դարելիցի միջոցառումներ ու դարի, կգայանան բազմաբիսի միջոցառումներ, բայց միևնույն ժամանակ կգադարվի նաև քաղաքական հայտարարություններ, որոնք համահունչ կլան դարվա խորհրդին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ընդունեց Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Եվրոպական միություն Հայաստան բարեկամություն խումբի փոխնախագահ Ֆրանկ Անգելը։ Սարգսյանը ընդգծեց Հայաստանի Եվրոպական օրագարկին մեջ փոփոխության դեղի չէ ունեցած եւ Հայաստանը վճռական է շարունակելու Եվրոպական միության հետ հարաբերություններով առանց կգազմող լայնածավալ հաստատութենական բարեփոխումները։ Զրուցակիցները անդրադարձան տարածաշրջանային խնդիրներուն եւ մարդահրավերներուն։ Այս ձիրեն ներս նախագահ Սարգսյանը ընդգծեց, որ տարածաշրջանային հագամարտություններով խաղաղ հանգուցալուծումը առաջնագարկ կարևորություն ունի եւ Հայաստան պիտի շարունակի Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ կարգավորման ուղղված ճանկերը Յահգի Մինսկի խմբակի շրջակի ձեն ներս։ Հայաստանի դնդեսության նախարար Վահրամ Ավանեսյան եւ անոր առաջին դեղագալ Գարինե Մինասյան երեք դրված մամլոասուլիսի ընդացքին հայտարարեցին, թե Հայաստան հավանաբար չստորագրե Մաքսային միության անդամակցելու փաստաթուղթը, այլ միանգամայն ստորագրե Եվրասիական դնդեսական միություն անցնելու պայմանագիրը։ Ավանեսյանի խոսքով ապրիլ 25-ին կգայանա Մաքսային միության Հայաստանի անդամակցությունը նախապատրաստող աշխատանքային խումբի հանդիպումը, որ գամփոփե բանակցություններու ընթացքը եւ արդյունքները կներկայացնի ապրիլ 29-ին Մինսկի մեջ կայանալիք Ռուսիո, Բելարուսիո եւ Ղազախստանի նախագահներու կակատաժողովին Եվրասիական բարձակույն դնդեսական խորհրդի նիստին։ Կսպասվի, որ այդ նիստին մասնակցի նաեւ Հայաստանի նախագահը։ Եվ այդ նիստի ընթացքին որոշում կգայացվի, թե ուր հասած է Հայաստանի Հանրապետությունը ճանապարհային քարտեզով, եւ որոշում կգայացվի, թե ինչպիսի պայմանագիր պետք է նախաստորագրվի, եւ այդ պայմանագրի ստորագրության ժամկետերը ինչ են, ասավ նախարարը։ Վերադառնալով շրջանային կարգմ լուրերու, սուրյոզանազան շրջաններում է չարնակվեցան արյունալի մարդերը այսօր։ Համակաղակին մեջ տեղի ունեցավ թունավոր նյութերով արձակում, մինչ մոդագա Սիլմիա քյուղի փուրին արջև բայթեցավ ականված ինքնաշարժմը, ցկելով առնվազն 4 զոհ եւ 9 վիրավոր։ Հոմսի փախումները ընդարձակվեցան ներարելով մոդագա Ռեստեն, Թելբիսե եւ Հաուլա շրջանները։ Դամասկոսի մոդագա քյուղական շրջաններուն եւ Կալամունի ջագադամարտներու գողքին փախումներ տեղի ունեցան նաեւ Հալեբի զանազան արվարձաններուն, մանավանդ քաղաքի հարավային եւ հարավարևելյան շրջաններուն մեջ։ Հալեբի Զահրա շրջանի մեջ քանի օր առաջ վիրավորված հայասկի Բաղդի Քեշիշյանը երեք մահացավ իր գրած վերքերում պատճառով։ Ուկրաինայի հարցով Ժնևյան համաձայնությունը ըստ երևույթին պիտի չկործադրվի։ Ուկրաինայի արևելյան շրջաններում մեջ կորձող ռուսամետ միլիցները մերժեցին համաձայնությունը եւ չեն դադարել վարչական գետրոնները, որոնք կգտնվին իրենց տիրապետության տակ։ Անոնց համաձայնությունը կկործադրվի միայն, երբ սահմանացական բարեփոխումներ կատարվին եւ երկրին մեջ հաստատվի ճաշնային ընդրություն։ Եվ սակայն գտնե, որ նման փոփոխություններ թուր կփանան երկրի կայքայումին։ Միջազգային առումով Միացյալ Նահանգները սպառնաց նոր բաժամիջոցներ սահմանել ռուսյոթեմ։ Պետական քարտուղար Ջոն Քերի իր ռուս պաշտոնագետ Սերգե Լավրովին գոչուղեց հարկելու Ժնևյան համաձայնությունը եւ Ուկրաինայի իշխանությունները։ Մոսկվայ իր գարկին հայտարարեց, որ ռուսյո հետ կարելի չէ վարվել որպես աշակերտ, անընդունելի համարելով բաժամիջոցներու սահմանումի խոսելա ոճը։ Ալջերիո զանազան շրջաններում մեջ կազմակերպվեցան մեծ դոնախմբություններ նախագահ Աբդելազիզ Բուտաֆլիկայի 4-րդ հաջորդական անգամը լալով նախագահ ընդրութենեն յետք։ Ներքին գործոստ նախարարը նախաբես հայտարարած էր, որ Բուտաֆլիկա ստացած է քվեներում 81-100-ը, մինչ անոր գլխավոր մրցակից Ալի բն Ֆլեյսը ստացած է քվեներում 12-100-ը։ Ընդրութիւններու արդյունքներու հրաբարագում են յետ քաղաքական որոշ ուժեր հնարավորություն ունին իրենց փողոքը ներգայացնելու սահմանադրական դատարանին վերջնական որոշում առնելու համար։ Ալի բն Ֆլեյս արդեն հայտարարած է, որ կմերժե ճանչնալ ընդրութիան արդյունքները, որոնք իր խոսքով գեղձված են։ Կորեական լրատվամիջոցներ հաղորդեցին, որ հարավային կորեական նավու խորդակումին հետևանքով ինգած զոհերու թիվը բարձրացած է առնվազն 29-ի։ Նշենք, որ 3 օր առաջ արգաձի ընդարգված նավուն մեջ կգտնվեին հարյուրավոր անձեր, ներառյալ մեծ թիվով աշակերտներ։ Աբովական եւ քրգարար խմբակներուն համաձայն մեծապես անհավանական է վերաբրողներ գտնել օվկիանոսին մեջ։ Ասով անտեր զովուժի միավորները կշարունակեն որոնումները եւ կփորձեն բացահայտել հավելյալ զոհերու մարմիններ։ Ավստրալիո իշխանությունները հայտարարեցին, որ մալեզիական անհետացած օտանավի որոնումները կշարունակվին եւ հավանական է, որ մեկ շաբթվան ընթացքին եզրափակվին։ Ավստրալացիներուն համաձայն որոնումի աշխատանքը հետապնդող խմբակներ կհետապնդեն ցայնային ալիքային նշանները, որոնք կուցե արձակված լան անհետացած օտանավի սև դուփեն։ Որոնումի աշխատանքները գիրականացվին անմարդ սուզանավի միջոցով,
որ ցախողությամբ արդեն ավարտեց իր 5-րդ որոնումի գործողությունը, առանց որևէ արդյունքի հասնելու։ Իսկ այժմ հասած է հաղորդման ավարտը, կվերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Արամ առաջին գսե խաչը կորձիք է սիրո և պրգության հաղթանակի և գյանքի։ Ռայի երեսփոխաններեն կմահանջեն մասնակցին նախագահական ընտրության հաջորդ նիստին։ Թուրքիոյի դարձանակրություններու սարեցումը գանխադեսելի էր, գսե նախագահ Սերժ Սարգսյան։ Հյուրերեն ներկայացուցինք հայերեն լուրերը, սուրբ զատկվան հաղորդումը կներկայացնենք վաղը գիրակի ժամը 4:30-ին։